Պարոն Սարգսյան, վստահ եմ հետևել եք իրադարձություններին եւ լսել եք Լուկաշենկոյի եւ Լավրովի հանդիպման ժամանակ հնչեցված այն հայտարարությունը, որ պետք է այսօր հետխորթային տարածքների երկրները անկեղծորեն շահագրգռված լինեն Միութենական պետության հետ մերձեցմամբ, եթե իհարկե ցանկանում են պահպանել իրենց ինքնիշխանությունը ու անկախությունը։ Ինչպես է տեղավորվում եւ նույն ծիրում խորհրդային Միութենական պետությունը մերձեցումը եւ ինքնիշխանությունը ու անկախությունը ըստ ձեզ։ Ընդհանրապես չի տեղավորվում եւ սա շատ նորմալ է Լուկաշենկոյի համար, ինչպես նաեւ դե հիմնականում Պուտինն է նմանատիպ հայտարարություններ անում, իրենք երկուսով այս պահին գտնվելով բավականին լուրջ պատժամիջոցների տակ, ամեն կերպ փորձում են ստեղծել ինչ-որ հիմք գոնե հնարավորին տնտեսական աճ ապահովելու համար, գոնե մի քիչ տնտեսությունը պահելու։ Նա ինչպես նաև Պուտինին անհրաժեշտ է ռազմական համագործակցություն, խոսքը ոչ թե զորքերի մասին է նույնիսկ, այլ ուղղակի դրոշի, այսինքն ինչ որ մի դրոշ, նույնիսկ Տաջիկստանի դրոշը լրիվ բավարար կլինի իրան ասել, որ Ուկրաինայում կոալիցիա է կռվում ՆԱՏՕ-ի դեմ եւ ոչ թե Ռուսաստանի զորքերը։ Սա մեծ հաշվով վաղուց էր ինքը փորձում բուն Լուկաշենկոյի զորքերը, զորամիավորումները մտցնել եւ ես վերջերս նկատվում ա դա, որ բավականին ակտիվացել են, մասնավորապես Բելարուսի սահմանին տեղի ունենում զորակոչ մոբիլիզացիա, բելարուսական որոշ սովետական միության ժամանակ ռազմավարական հրթիռային զորքերի առաջ գործող, իսկ հետո սառեցված ուրեմն կազարմաներն են աշխատացվում, սա արդեն Ուկրաինայից է գալիս տվյալները, որ բավականին ակտիվ է հյուսիսային սահմանը այնտեղ, նորից սկսել է հրթիռակոչվել Բելարուսի սահմանից եւ ես ենթադրում եմ, որ ի վերջո Պուտինին հաջողվել է Բելարուսին ներքաշել այս կամ այն կերպ ռազմական օպերացիայի մեջ, եւ այս հայտարարությունները վախեցնելու համար են, չի գիտեմ Նիկոլ Փաշինյանը վախենա թե ոչ, ըստ ինձ ոչ մի վախենալու բան չկա, շատ վաղուց պետք է իրենց ուղարկել ռուսական նավի հետևից։ Արդյոք ըստ ձեզ սա նաև որոշակյորեն պատասխանը չէ Նիկոլ Փաշինյանի այն օնլայն ասուլիսին, որը 4 ժամ տևեց եւ տարբեր հարցեր շոշափվեցին։ Մենք գիտենք միշտ, որ հաճախ Պուտինը օգտագործում է այդ տակտիկան, մի բան եթե ինքը ուղիղ չի ուզում ասել, դա ասում է նույն Լուկաշենկոյի բերանով։ Ահա դա Պուտինին շատ բնորոշ է, Ռուսաստանում ինքը իր խոսնակներ ունի, մեր տարածաշրջանում այդպիսին Ալիևն է, իսկ այդպես աշխարհի հետ ինքը խոսում է Բելարուսի բերանով, շատ հնարավոր է, ես մեծ հաշվով չեմ գտնում, որ իրանք պատասխանել են Փաշինյանին, որովհետև խորին համոզմունք ունեմ, որ իրանք Փաշինյանին չեն գնահատում որպես քաղաքական գործիչ այն մակարդակի, այն մասշտաբի, որ իրենք պատասխանեն։ Փաշինյանին կպատասխաներ, ասենք, չգիտեմ, Լավրովը կամ Բելարուսի արտգործնախարարը կամ միգուցե ԶԱՍ-ը։ Չէ, սա ուրիշ խաղ է եւ ստեղ խոսակցությունը գնում է իրականում արևմուտքի հետ, եւ մեսիջը ոչ այդքան հապկի երկրներին է, այլ արևմուտքին, որ իրանք գնահատում են սա որպես այս հայտարարությունը ցույց է տալիս, որ Միութենական պետություն կոչված է, իրավիճակը գնահատում է որպես սուվերենության եւ ինքնիշխանության պայքար, սա հին սովետական մարազմն է, այն մասին, որ չգիտեմ, սովետի, չգիտեմ, այդ մեղավոր են մասոնները, անգլոսաքսոնները, հրեաները, բոլորը մեղավոր են, ուզում են գան իրենց տարածքները գրավել, ինչ որ սենց անիմաստ մեզ հաշվում խոսույթ է, բայց բավականին մեծ զանգված Ռուսաստանում վերջի տվյալներով մոտ 80%, իսկ Բելարուսում է մի 60% կլինի, այսինքն իրենք այդ զանգվածի համար են աշխատում եւ համախմբում են։ Դուք նշեցիք, որ չափազանց կարևոր է Պուտինի համար, որպեսզի ներկայացվի, թե Ուկրաինայում կռվում են ոչ թե Ռուսաստան, այլ կոալիցիոն ուժեր, Միութենական պետություն, կձևակերպենք թե ինչպես։ Մենք տեսանք, որ Պուտինի այդ ծրագիրը խոշոր հաշվով Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումում տապալվեց Ղազախստանի նախագահի Տոկաևի այն հայտնի հայտարարությունից հետո, եւ անգամ խոսում էին այն մասին, որ Ղազախստանը կարող է ԵԱՏՄ-ից դուրս գալ։ Ղազախստանը շատ մոտիկ է եւ ամենամոտիկն է իրականում ԵԱՏՄ-ից դուրս գալու, որովհետեւ Ղազախստանը իրականում
հանդիսանում է Չինաստանի և Թուրքիայի միջև տնտեսական կամուրջ, ասենք, որը բավականին լուրջ արևմտյան ներդրումներին մասնավորապես էներգետիկայի ոլորտում, և որը հետաքրքիր է գրեթե բոլորին, որպես այդ Միջինասիայի երկրները կապող, որպես մեծ ծանրակշիռ խաղացող. Սա մեծ հաշվով այնա ինչ կա, թե բաները պիտի Սանկտ Պետերբուրգում իհարկե ամենակարևորը տոկայավիճը տալիբներն էին, և ակնհայտ է, որ բոլոր նրանք, երևի բացառությամբ տոկայավի, որը եկել էր մեսիջ փոխանցել Չինաստանից, բոլոր մնացած մասնակիցները, բոլորը անխտիր, հատուկ եմ ասում, որ մեր կառավարությունը հասկանա, և մեր նախագահը հասկանա, բոլոր մնացած այնտեղ եղել են խամաճիկ և ծաղրացու, այսինքն ներկայությունը մեր վերին իշխանության այդ Սանկտ Պետերբուրգի ֆորումին, եթե մենք մեսիջ չունենք տանելու, դա անիմաստ էր, անֆուլատրելի, և խստորեն պետք է պարտժվի մեր ընտրողների կողմից։ Տեսեք, Տոկայևը եկել էր Չինաստանի մեսիջը փոխանցելու, իսկ ում մեսիջը պետք է փոխանցեր Հայաստանը, և ինչ ռեսուրսներ ուներ այդ մեսիջը փոխանցելու։ Պարզապես պետք է չմասնակցեր։ Ոչ մի մեսիջ չուներ մասնակցելու, փոխանցելու, պետք է խելոք նստեին Երևանում առավել ևս նախագահի մակարդակով մասնակցությունը և գնահատում խայտառակություն։ Էլ չասած, որ գնացել են Enterprise Armenia-ի մակարդակով կնքել են պայմանագիր վեբի հետ, Միջազգային բանկի, որը ավտոմատ Հայաստանի պետական հիմնադրամը, որի խորհրդի նախագահ, հոգեբաստունի խորհրդի նախագահ հանդիսանում է վարչապետը, պետական հիմնադրամը մցրել են, ասենք 90%-ով ինքը պատժամիջոցների տակ է, եթե հանկարծ սկսենք իրարել ինչ-որ բան։ Միկրոէլեկտրոնիկայի ոլորտում համաձայնագիր կնքել Ռուսաստանի հետ հանցար գործությունը, որը քրեորեն պետք է պատժվի։ Բոլոր մարդիկ, ովքեր համագործակցության այդ պաստատուղթը ստորագրել են, մասնակցել են պատրաստությանը և համաձայնություն են տվել, ակնհայտորեն պետք է պատժվեն, միանշանը։ Մադրիդում տեղի ունեցած ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ժամանակ ընդունվեց, որոշվեց, որ Ռուսաստանը ագրեսոր երկիր է, ՆԱՏՕ-ին ուղիղ սպառնալիք հանդիսացող երկիր է, և մի երկիր է, որը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Արդյոք սա զգալիորեն չի նեղացնում Հայաստանի համար մանևրելու պատուհանները։ Հայաստանի մեծ հաշվով տված է կարդուան դուրս գալ Ռուսաստանի ազդեցությունը, եթե դուրս չգանք, մեզ կոչնչացնեն։ Շատ պարզ, եթե շարունակ է, եթե մեր կառավարությունը շարունակի տարբեր տեսակի պայմանագրեր կնքել Ռուսաստանի հետ, ես չգիտեմ, ով է մեր կառավարության այդ վերլուծական տեղեկանքը տվել, որ Ռուսաստանը հաղթել է։ Ես ուզում եմ հանդիպել այդ մարդկանց, ուստամ ուզում իրենց ապուր դատարկ աչքերի մեջ նայեմ, հասկանամ, ով է այդ վերլուծական տեղեկանքը տվել, համաձայն որի մեր կառավարությունը շարունակում է խորացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Որովհետև եթե դա էլ չի եղել, այսինքն եթե իրենց որոշումն է, ուրեմն իրենք ակնհայտորեն, ես չգիտեմ իրենց էլ ինչ պատիժ կարելի է անել։ Տեսեք, Ռուսաստանը տնտեսապես մնալու է պատժամիջոցների տակ երկու կադենցիա, սրա մասին հայտարարել է թե ԱՄՆ-ն, եթե մեր Բրիտանիան։ Երկու կադենցիա նշանակում է Պուտինը, որ օրը վերջացավ, ինչ որ այս կամ այն դասը, եւս երկու նախագահական ընտրություններ, այսինքն 10 տարի այս պատժամիջոցները գործել են։ Մոտավորապես այդ ժամանակ ավարտվում է էներգետիկ ամսումը, որը հայտարարված էր, որը 2035 թվականին ընդհանուր առմամբ նավթի և գազի սպառումը համաշխարհային պետք է հիշեցվի 60%-ով։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը 10 տարով կտրված է տեխնոլոգիաներից, և 10 տարի հետո, երբ ինքը կկարողանա այնել հարցը, ոչ մի գազային կամ նավթային դրախտ այլևս նա, այսինքն իրենք չեն ունենալու ոչ մի բան, որպիսի կարողանան վերադառնալ կոնեքս նախոսքը, ասենք կոնեքս, ինչով դա մեզ սպառնում, մենք ունենք հսկայական խնդիր, մենք ունենք խնդիր տեխնոլոգիաներ զարգանալու, զարգացնելու բանակը և շեշտը դնելու, ասենք չգիտեմ, ներդրումների վրա, Ռուսաստանը ներդրում չունի, հասկանում եք, ինքը իրեն արգելված է դոլարով, ֆունտով, յենայով, եվրոյով, չկա տարադրամ, որոնք կարա աշխատի, իսկ ռուբլին տարադրամ չի, դուք չես կարողանում ռուբլով ներդրում դնեք, որտեղ դուք
որ չի կարնի հյուրսերը։ Ուղղակի չի կարնի։ Անիմաստ է, երկիրը ոչնչությունն է դա։ Մեր կապը ցավոք սրտի ընդհատվում է, պարոն Սարգսյան, մենք դեռևս առիթ կունենանք միասին զրուցելու, նաև մեկ այլ հարցերի շուրջ, իբրև սոցիոլոգ, կարևոր հարցերի քննարկում կունենանք այս առումով։ Հիշեցնեմ, որ օնլայն տեսակապով մենք զրուցում ենք սոցիոլոգ Կարեն Սարգսյանի հետ, զրուցում ենք այն թեմայի շուրջ, թե ինչ մեսիջներ է ուղարկում Ռուսաստանը աշխարհին, Հայաստանին, միութենական պետության վերաբերյալ Լուկաշենկոյի այս վերջին հայտարարության ֆոնին։